Կար երկոս ելերտ այտոններ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն լուրերին։ Այսօր մենք կզրուցենք ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սփյուռքի, սպորտի և երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ Մխիթար Հարապետյանի հետ։ Բարեկո պարոն Հարապետյան, շնորհակալություն հավելել ընդունելու համար։ Դուք մոտ 2 ամիս առաջ ընտրվել եք Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ։ Եթե չեմ սխալվում, ձեզնից առաջ Տարոն Մարգարյանն էր։ Կարելի ասել, որ ստեղելա մինի հեղափոխություն եղել։ Ես չէի ցանկանա նման գնահատականներ տալ։ Ընդհանրապես, եթե հետևել եք քաղաքական իմ վերջին 1.5 տարիների գործունեությանը, շատ չեք նկատի, որ ես գերադասում եմ խոսել անցյալից։ Հետևաբար Տարոն Մարգարյանի գործունեությանը որպես Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ ևս ծերս կմնամ որևէ որակումներ տալուց։ Այդ հիմա մարդիկ գնել եւ ասեն՝ լավ, այն ժամանակ կային իշխանությունները, Տարոն Մարգարյանը շախմատի հետ կապ չուներ, բայց Երևանի քաղաքապետն էր, Երևանի ֆեդերացիայի նախագահ։ Հիմա գնաց Տարոն Մարգարյանը, էլի իշխանության անդամը, էլի եկավ դառավ ֆեդերացիայի նախագահ։ Ինչա փոխվել։ Շատ լավ, տեսեք, ես ազգային ժողովում, ինչպես դուք նշեցիք, ի պաշտոն է նաև սպորտի հետ կապված աշխատանքներն եմ համակարգել եւ խորհրդարանական վերահսկողություն իրականացրել եւ բնականաբար վերջին 1 տարվա ընթացքում առնչություն եմ ունեցել շախմատի ոլորտի ներկայացուցիչների, շախմատիստների հետ։ Եվ ես ինքս ազդակներ ստացա Երևանի շախմատի ֆեդերացիայից, որ ֆեդերացիայի աշխատանքները ինչ որ իմաստով խաթարվել են եւ ըստ էության վերաիմաստավորելու աշխատանքները վերականգնելու նոր թափ եւ լիցք հաղորդելու անհրաժեշտություն կա։ Եվ եթե չլիներ նման պատրաստակամություն հենց Երևանի շախմատի ֆեդերացիայից ինձ հրավիրելու եւ ներգրավելու աշխատանքներին, բնականաբար ես որևէ պարագայում չէի հայտնվի։ Եվ նաեւ ասեմ, որ ինձ համար հատկապես կարեւոր էր, որ նույն լեգենդար շախմատիստ մաեստրո Ռաֆայել Վահանյանը եւս իր պատրաստակամությունը հայտնեց ինձ աջակցելու, եւ այդ փաստը եւս պետք է նշեմ, որ մեծ դեր խաղաց իմ որոշում կայացնելու մեջ։ Ինչ է փոխվել, ես պետք է ասեմ, որ հիմա եթե մենք հայաց գցենք արդեն անցնող 2 ամիսների ընթացքում կատարված աշխատանքներին, եւ ես նաեւ կներկայացնեմ առաջիկա գալիք տարվա արդեն իսկ մեր ունեցած պայմանավորվածությունները, ապա այդտեղ թող հանրությունը ինքը իր գնահատականը տա նաև շախմատային աշխարհը։ Ես շատ կարևոր եմ նաև մինչ այդ համարում ընդգծել, որ Երևանի շախմատի ֆեդերացիան որևէ կապ բյուջեի… Դուք ուզում եք կանխեք իմ հաջորդ հարցը, Ա, ինչ կապ ունեք դուք բյուջեի հետ կապ ունեք, թե չէ, երկրորդ, դուք կապ ունեք Հայաստանի շախմատի ֆեդերացիայի հետ, որը գլխավորում է Սերժ Սարգսյանը։ Կապ կա՞։ Շատ լավ, քանի որ իմ ընտրությունից անմիջապես հետո այսպես շատ մամուլով փորձում էին շահարկել, թե ես գործում եմ Սերժ Սարգսյանի ենթակայության տակ, պետք է անմիջապես ասեմ, այն ժամանակ եւս մեկ անգամ անդրադարձել եմ, որ Երևանի շախմատի ֆեդերացիան բոլորովին անկախ կառույց է, իր անկախ կանոնադրությամբ, բյուջեով, նախագահության կազմով, ծրագրերով, հետևաբար այս իմաստով շատ կարևոր է տարանջատել։ Մենք համակարգում ենք մայրաքաղաքի շախմատային դպրոցները, որոնք գտնվում են Երևանի քաղաքապետարանի ենթակայության տակ, եւ ես ստացել եմ մանդատ աշխատելու որ Երևան քաղաքում շախմատի զարգացման համար, այսինքն կարևոր է տարանջատել Հայաստանը, որը հավաքականների հետ ձեր ճանապարհները։ Ոչ, այս իմաստով առանձին է, առանձին գիծ ենք տանում, բայց նաև սա չի նշանակում, որ մեր գրոսմաստերները, հավաքականի անդամները, շախմատային ոլորտի կազմակերպիչները չեն աշխատում մեզ հետ միասին։ Այս իմաստով որևէ խնդիր չկա, սկզբնական փուլում որևէ այսպես հարաբերությունների առումով սառը հարաբերություններ են եղել, կոտրելով գնում ենք առաջ։ Երևանի շախմատի ֆեդերացիայի գործունեության հետ կապված արդեն կարող եմ ասել, որ ի պատիվ քաղաքապետ Հայկ Մարությանի եւ փոխքաղաքապետ Տիգրան Վիրաբյանի մենք կարողացել ենք արդեն բարձրացնել Երևանի շախմատի դպրոցներում
60% մարզիչների, մեթոդիստների, հաշվապահների աշխատավարձերը, 25% ուրեմն սպասարկող անձնակազմի աշխատավարձերը, նաև Երևանի քաղաքապետարանի 2020 թվականի բյուջեով վերականգնվել է, որ 2 տարի չէր անցկացում Երևան Open միջազգային մրցաշարը, որին մասնակցելու են 10 գրոսմաստերներ եւ արվում է ինչպես ըստ էության հունիս ամսին տեղի կունենա, սակայն բյուջեով նախատեսված է, նաև սա ասում եմ մեր ֆեդերացիայի հետ համատեղ նախ անցկացվել են տարատեսակ արդեն մրցաշարեր, ԶԼՄ-ների ուրեմն ներկայացուցիչների 5-րդ մրցաշարը անցկացվեց ֆեդերացիայի ID բանկի հետ համատեղ, նաև հայրենիքի պաշտպան վերականգնողական կենտրոնի հետ համատեղ Մուրադյան Արմենի մենք անցկացրինք ուրեմն Ռոբերտ Աբաջանի ուրեմն նվիրված հիշատակային նվիրված հուշամրցաշարը, որը 2020-ի ձեր շախմատային կյանքով, որը 2020-ի շատ ավելի լայն ուրեմն ծավալներով ենք իրականացնելու, ասեմ, որ քանի որ Տարոն Մարգարյանը ըստ էության ֆիզիկապես չէր կարող մասնակցել այդ աշխատանքներին, ֆեդերացիան նաև որոշակի ֆինանսական խնդիրների առաջ էր կանգնած, դրանք մենք կարգավորել ենք, նաև լուծել ենք 2020 թվականի ֆեդերացիայի աշխատակիցների աշխատավարձերի հարցը, դոնորներ, նվիրատուներ Սփյուռքի տարբեր համայնքներից, այստեղ ես պետք է ասեմ, որ այո, օգտագործել եմ նախկինում ձեռք բերված իմ կապերը եւ իհարկե ներկայացնելով շախմատի զարգացման մեր ռազմավարությունը, ես ուզում եմ կոնկրետ արձանագրել մեկն միշտ, որ այսօր ունեմ շախմատային աշխարհից տրված մանդատ միայն զարգացնելու Երևանի շախմատը, Երևան քաղաքում, թե վերջին 2 ամիսներին տարբեր այսպես առաջարկներ եմ ստանում, որը անուղակի կերպով ինձ պետք է տանի Հայաստանի շախմատի ֆեդերացիայի լիազորությունների դաշտ, ես որևէ միլիմետր, սանտիմետր դուրս չեմ գալու իմ մանդատից, այսօր ունեմ այն վստահությունը եւ ես այդ դիրույթում եմ աշխատում, ես կրկնում եմ, այսօր բացառապես կենտրոնացած եմ Երևանի շախմատի եւ դրա գործունեության վրա, ուզում եմ շատ կարճ ժամանակում ցույց տալ կոնկրետ արդյունք եւ նաեւ այն հարցը, որ դուք հնչեցրիք, թե ինչու եք դուք հենց դուք գլխավորում Երևանի շախմատի ֆեդերացիան, դա ակնհայտ կլինի, ես ինքս մանկուց նաեւ շախմատում եղել եմ, չեմ ասում շախմատիստ եմ, ավելի շատ սիրում եւ ապրում եմ շախմատով, քան լավ խաղում, բայց այնուամենայնիվ կարող եմ ասել, որ հստակ գիտեմ խնդիրները, ասեմ, որ մեր հիմնական ուշադրությունը լինելու է մանկապատանեկան շախմատի զարգացման վրա, որովհետև եթե ես ձեզ, հարգելի Պետրոս, հարցնեմ, մինչև 20 տարեկան ի՞նչ հայտնի հայ շախմատիստ, երիտասարդ ծագող աստղերի անուններ կարող եք ասել, եթե 3-ի իմաստը կարող եք թվարկել։ Ոչ։ Սա խնդիր է, հետևաբար մեր ֆեդերացիայի առաքելությունը որպես շախմատային գերտերություն, հատկապես այդ երեխաներին, որոնք Երևանի շախմատի դպրոցներում կրթվում են որպես ապագա շախմատիստներ, գրոսմաստերներ, նրանց հասունացնելն է, ուժեղացնելն է, այդ անցումային փուլը ապահովելն է, որոնք նաև արդեն վաղը կլինեն կապահովեն ուժեղ հավաքական։ Ցավոք սրտի, եթե դուք չգիտեք, հավատացնում եմ, եթե դուրս գաք փողոց, Ֆիլիպոսյանի, Հայկ Մարտիրոսյանի, Շանթի անունները քչերը մեր հասարակությունում կինան, նաև այս իմաստով պետք է ասեմ, որ հանրային հեռուստաընկերության հետ շատ կարևոր համաձայնություն ենք ձեռք բերել շախմատի ռոպագանդայի, հա, քարոզի հանրայնացման, մասսայականացման, տարբեր ուրեմն հաղորդաշարերի, ուրեմն 20 թվականից սկսած սպորտի բաժնի գործընկերների հետ տարբեր հաղորդաշարերի միջոցով մենք փորձելու ենք շախմատի ուրեմն մասսայականացման նպաստող հաղորդաշարեր իրականացնել, որտեղ նաև մեծ ուշադրություն է դարձվելու այդ երիտասարդ ծագող տաղանդավոր աստղերին, որպեսի հանրությունը ճանաչի, նրանց ամեն կեր փորձելու ենք խրախուսել, այդ թվում եւ դրամական տարատեսակ տարբեր մրցաշարերի ուղարկելով, այս իմաստով կրկնում եմ, շատ կարեւոր է հստակ ֆիքսել մեր գործունեությունը եւ դրա սահմանները, որի տիրույթում ես կաշխատեմ այնքան ժամանակ, քան դեռ շախմատային աշխարհը կթողնի ինձ։ Կանք ձեր մյուս բազմազան գործունեությունը, կրթություն, մշակույթ, սպորտ, Սփյուռք, երիտասարդություն, ես բան բաշխտողացի։ Ոչինչ։ Երիտասարդության հանձնաժողովի նախագահ, ընդհանրապես ընդունված է, որ քաղաքական թեժ պայքարում այս նախարարությունը երբեք չի լինում։
որովհետև ինքը պետք է կարդա հանձնաժողովը, քաղաքական թեմաների մեջ կրթությունը, մշակույթը, սպորտը չեն լինում, բայց այս տարի շնորհիվ բարձրագույն կրթության մասին օրենքի այդ թեժերը նաև կրթության նախարարության հետ, այ տեսանելի բարեփոխումներ այս տարի եղան թե ոչ այս ոլորտում։ Մինչև դրան գալը շատ կարևոր մի քանի փաստեր կան, որ պետք է որպես ամփոփում արձանագրենք տարվա ավարտին։ Եթե մենք համատում ենք ազգային ժողովի 5-րդ եւ 6-րդ գումարումների մեն նույն հանձնաժողովի աշխատանքներին, Քավլիցի ամենևինչ ցանկանալով նսեմացնել նախորդ թե նախագահների եւ թե հանձնաժողովում ներգրաված պատգամավորների ակտիվությունը, կատարած ծավալի աշխատանքը, պետք է ասեմ, որ նախորդ տարիներին, նախորդ գումարումների ժամանակ մեր հանձնաժողովը իր ակտիվությամբ եւ նախաձեռնողականությամբ եղել է նախավերջին կամ լավագույն դեպքում վերջից 3-րդ հորիզոնականում։ Այսօր արդեն այսօրվա իմ տվյալները խնդրել է ինձ փոխանցել, մենք նախագծերի քանակով անցկացրած ուրեմն խորհրդանական լսումներով տարատեսակ խորհրդանական հետ օրենսդրական մոնիթորինգի իրականացման առումով այս ամբողջ ծավալի աշխատանքով 3-րդն ենք պետաիրավականից եւ տնտեսականից հետո, սա ուրախությամբ եմ ասում, որովհետև սա աննախադեպ բան է, վաղը նաև առիթ կունենամ շատ ավելի մանրամասն այս ամբողջը ասելով ներկայացնել հանրությանը, թե կոնկրետ ինչ ծավալի աշխատանք է իրականացրել հանձնաժողովը, բայց ինչն է սրա արդյունքը, որովհետև մենք եւս փորձել ենք վերաիմաստավորել հանձնաժողովի դերը, կրկնում եմ, նույն հասարակության մեջ, որ եթե փորձեք հասկանալ, թե ինչ է անում հանձնաժողովը ազգային ժողովում, այդ ընկալումը կոնկրետ թե որն է մեր առաքելությունը չկա հասարակության մեջ։ Եվ հիմնականում երկու ուղղություն ես կարող եմ առանձնացնել, մեկը օրինաստեղծ աշխատանքն է, մյուսը վերահսկողությունը համապատասխան ոլորտների, ԿԳՄՍ նախարարություն, Սփյուռքի հանձնակատար, հանձնաժողով ռադիո եւ հեռուստատեսություն։ Իմ հարցին, ի՞նչ է փոխվել այս 1 տարում այս ոլորտներում։ Այս ոլորտներում ես կարող եմ հիմնական ուրեմն ձեռքբերումները ասեմ, որ նախարարության մեծ ջանքերով հաջողվեց ապակհաղաքականացնել հատկապես հանրակրթական ոլորտը, վերջապես բերվեց եւ հանրային քննարկման դրվեց բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքը, որի շրջանակներում մենք հունվարի 15-ից 20-ն ընկած հատվածում խորհրդանական լսումներ ունենք, բազմաթիվ օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարվել են, բայց ես կրկնում եմ, այն ինձ համար որ հատկապես կարևոր է, դա հանրակրթության ոլորտն է, հանրակրթության ոլորտում վերջերս նաև առիթ ունեցած ազգային ժողովի ամբիոնից խոսել ուսուցչի դերի բարձրացման վերարժևորման խնդիրն է, որը նաև ազգային ժողովը պետք է լինի առաջամարտիկ։ Շատ կարճ ես կուզեմ այս կոնտեքստում հիշեցնել, երբ հարց են տալիս նույն Ճապոնիայի կրթության դեպարտամենտի ղեկավարին, թե ինչ նա գաղտնիքը բանալին, որ կրթությունը այսքան զարգացած է Ճապոնիայում, պատասխանը շատ հստակ է, մենք ուսուցչին տվել ենք նախարարի չափ աշխատավարձ, պատգամավորի կարգավիճակ եւ կայսեր հարգանք, հետեւաբար սրանից կարող ենք ենթադրել, որ մեր գլխավոր խնդիրը առաջիկա նաեւ 4 տարիներին մի կողմից անշուշտ սոցիալական բաղադրիչը ապահովելն է ուսուցչի համար, որը մենք 10%-ով բարձրացրել ենք եւ սա եւս ձերկբերում է ու շարունակական բնույթ է կրելու, մյուս կողմից իհարկե ավելի շատ այսպես բարոյական դաշտում է խնդիրը, որովհետև ուսուցչի կերպարը, ինստիտուտը նսեմացված է եղել նախկին 20-25 տարիների ընթացքում եւ կրկնում եմ, անելիքները շատ, բայց կա կրթության համար մի կետ, որից հետո մնացածը լացանցյալ են, երեխան, որ ավարտում է դպրոցը, ստացած լինի ադեկվատ կրթություն, մոտեցել ենք այդ հարցին։ Տեսեք, 3 օր առաջ ես շատ կոնկրետ պատասխանում ձեր, որովհետև չեմ ուզում այսպես շատ դեկլարատիվ տեքստեր ասել, 3 օր առաջ ազգային ժողովում բավականին բուրըն քննարկում տեղի ունեցավ, չգիտեմ հետևելեք թե չէ, որտեղ քննարկվում էր իմ եւ իմ երկու գործընկերների, Նաիրա Զորաբյանի եւ Հարություն Բաբայանի օրենքի նախագիծը, որի հիմնական նպատակը նախնական մասնագիտական եւ միջին մասնագիտական այսպես կոչված ՄԿՈ-ի ոլորտի, եթե չեմ սխալվում, ձեզ ասեցին, որ դրա ժամանակը չի
բայց բարեբախտաբար մեր փաստարկները ընդունելի էին օրենսդիրների համար եւ օրենքի նախագիծը ընդունվեց միաձայն բոլոր 3 ֆրակցիաների կողմից ի հեճուկ սկառավարության վերապահումների, որ նախարարը ներկայացնում էր, եւ սա ուզում եմ նաեւ օկտոբերով արդյոք ասել, որ շատ առողջ քննարկում էր, եւ ես հենց այսպեսին եմ պատկերացնում օրենսդիր գործադիր իշխանությունը եւ հանրության մոտ տպավորություն կա, թե մենք ինչ որ կոնֆլիկտ ունեցանք այդ օրը, բայց կրկնում եմ, որ սա է իրականում այն ինչ ճանապարհով պիտի մենք շարժվենք առաջ, որովհետեւ օրենսդիրը իր գործառույթները պիտի կատարի, գործադիրը իր գործառույթները եւ հանրության աչքի համար մի քիչ այսպես հասկանալի չէ, անսովոր էր, երբ օրենսդիրը իրականում իր գործառույթները ամբողջությամբ փորձում է կատարել։ Հետևաբար այս կոնտեքստում պետք է ասեմ, սա առաջին դեպքը չէ, անցնող 1 տարվա ընթացքում 5 դեպքում, երբ կառավարությունը բացասական եզրակացություն է տվել, մեր հանձնաժողովը այնուամենայնիվ ընդունել է օրենքի այն նախագծերը, որոնք քննարկվել են ԱԺ-ում եւ ստացել են հավանություն падգամավորների կողմից։ Սա Քավլիցի ինքնանպատակ չէ, ինքնադրսևորվելու որպես խորհրդարան միտում չունի, բայց կրկնում ենք, որ մենք վերացնում ենք այն ընկալումը հասարակության մեջ, որ կա կոճակ սեղմողի ընկալումը, որովհետեւ մենք իսկապես վերա հսկողական մեր ամբողջ ֆունկցիաները կատարում ենք գործադիրի նկատմամբ։ Հետևաբար գալով օրենքի նախագծին, շատ հարց եք տալիս, կոնկրետ ասում եմ, միջին մասնագիտական կրթության ուղղությամբ այս օրենքի նախագիծը, բայց նաև ռազմավարություն, որ ակնկալում ենք, ինչպես նախարարը նշեց, սրանք բարձրացնելու է կրթության որակի մակարդակը քոլեջներում եւ ուսումնարաններում։ Մենք ուզում ենք, որպեսզի այդ կրթական հաստատությունները ավարտած երեխաները աշակերտները անգամ բարձրագույն կրթություն չստանալով իրենք ունենան կոնկրետ հմտություններ եւ գիտելիքներ աշխատանքային շուկայում սեփական գիտելիքները իրացնելու եւ ուրեմն իրենց եւ իրենց ընտանիքների բարեկեցիկ կյանքը ապահովելու համար։ Շատ կոնկրետ հարց, կոնկրետ պատասխան։ Եվ վերջին հարցը, մի քիչ դուրս էս կոնտեքստից, դուք Սփյուռքի նախարար եք աշխատել, հիմա մենք ունենք հանձնակատար, ինչ է փոխվել Սփյուռքի հետ հարաբերությունները։ Նախասեմ, որ շատ կարևոր է, որ 2020 թվականի պետ բյուջեով նախատեսել ենք Սփյուռքի քարտեզագրման, Սփյուռքում մեր ունեցվածքների, հարստությունների ինվենտարիզացիայի, այսինքն գույքագրման ուղղությամբ արվող աշխատանքներ, որ ինձ համար չափազանց կարևոր են։ Բացի այդ, եթե կհիշեք, իմ նախար եղած ժամանակ մենք Սփյուռքի մի քանի գիտնականների հետ, Սանջան Արայի, Վահե Սահակյանի, Խաչիկ Թոլյանի հետ մշակել էինք հայեցակարգ Հայաստան-Սփյուռք հարաբերությունների վերաիմաստավորման առումով։ Այդ դեպքում ինչ կարևոր է, երբ Հրանուշ Հակոբյանին էինք հարցնում, ինչ եք անում, նա ասում էր, նա հայկական պայեր էր պարում եւ ասում էր ոսկեղենի, քայերենի, չգիտեմ ինչ, չգիտեմ։ Ես նորից եմ ասում, հատկանում եմ, որ մարդը չգիտի ինչ ասում։ Հատկապես որ մեր եթերը շատ սահմանափակ է ժամանակային առումով, նորից եմ ասում, կարևոր չի, այլևս էական չի նախկինում ով ինչ է արել, ես ուզում եմ խոսենք ապագայից եւ ես ձեզ ներկայացնում եմ կոնցեպտը, դուք Հրանուշ Հակոբյանից եք խոսում, եկեք ապագայից խոսենք, հավատացնում եմ ձեզ, էական չի, թե նախկինում ինչ արել, այն պարագայն, երբ լինի Սփյուռքը ուժեղ։ Հետևաբար Հայաստանը փոխշահավետության համագործակցության համատեքստում պիտի իր աշխատանքները իրականացնի եւ այս իմաստով ուրախ եմ, որ նաեւ իմ առաջարկը նույն համահայկական հիմնադրամի տնօրեն Հայկակ Արշավյանը ընդունելով նաև կարող եմ ասել, որ օրինակ համահայկական հիմնադրամը վերջերս աջակցություն է ցուցաբերել Սփյուռքի մի շարք լրատվամիջոցների, որոնք բավականին այսպես կրիզիսային իրավիճակում էին գտնվում, այսինքն ներուժ ծրագիրը, որ իրականացվեց բարձր տեխնոլոգիաների նախարարության եւ Սփյուռքի հանձնակատարի գրասենյակի, որ 30-35000 դոլար դրամաշնորներ է տալիս Սփյուռքա ԵԹՍ-ն, նմանատիպ ծրագրերը պետք է շատան։ Հայաստան բացի ակնկալելուց աջակցություն Սփյուռքից ինքը պետք է առաջարկի, որտեղ Սփյուռքը ցավոք սրտի բավականին ծանր վիճակում է գտնվում եւ ես ունեմ համոզմունք, որ առանց կենտրոնական պետության, Հայաստանի Հանրապետության ակտիվ մասնակցության եւ ներգործության այդ խնդիրները, այդ մարտահրավերները հնարավոր չէ դիմագրավել։ Կոնկրետ աշխատանքներ արվել են, ես շեշտում եմ 2020-ին հանձնակատարի գրասենյակին այլ ավելի մեծ միջոցներ են տրվել, այդ թվում եւ մեր նախաձեռնությամբ մենք ինքներս հաստատել ենք այդ բյուջեն եւ պատվիրակել ենք գնալ եւ անել այն աշխատանքը, որը նաեւ մեզ հնարավորություն է
տալու, հասկանալ սփյուրք ասելով մենք ընդհանրապես ինչ գիտենք։ Մենք շատ սովոր ենք կլիշե դարձած խոսքեր կրկնել 10 միլիոն հայ եւ այլ, բայց ով գիտի Յուտա նահանգում ովքեր են ապրում, ազգությամբ հայեր, որոնք ինչ չափով են կապված Հայաստանի Հանրապետության հետ, առհասարակ ինչ օրակարգ ունեն իրենք համահայկականության համատեքստում։ Այսպիսի աշխատանքներ, որպեսի սփյուրքի ճանաչել, ես հավատացնում եմ ձեզ, մենք չգիտենք սփյուրքը, խորապես չգիտենք սփյուրքը ճանաչելու և սփյուրքի հետ հարաբերությունները վերաիմաստավորելու խնդիր ունենք։ Ես նախար եղած ժամանակ հստակ շարադրել եմ, ուրախ եմ, որ նաև հանձնակատար Զարե Սինանյանը կիսում է այդ գնահատականները եւս, եւ այն աշխատանքները, որ արվում են, իհարկե բխում են նաև իմ քայլը, ուրեմն խմբակցության եւ քաղաքական թիմի նախընտրական խոստումներից եւ ծրագրից։ Շնորհակալություն, պարոն Հարապետյան։ Սիրելի ստատոներ, մենք զրուցում էինք Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահ, ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սփյուռքի, սպորտի եւ երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հարապետյանի հետ։ Կհանդիպենք սեսիոն։